Բարև ձեզ, ես Արամեն եմ Ավետիսյան, կենտրոնական ՈՄԱ-ից, 16 տարեկան եմ։ Եկել եմ ՈՄԱ-ի մրցումներին որպես կուրսանտ։ Գալուս նպատակներից մեկը այն էր, որ քանի որ ստեղ հավաքվում է ընդհանուր բոլոր ՈՄԱ-ներից, կուրսանտներից ամենաուժեղները, նպատակս նա էր, որ հասկանամ իմ ուժերը, համեմատեմ նրանց հետ, հասկանամ իմ թերությունները, պլյուսներն ու մինուսները ու հետագայում, հետագա պարապմունքներով այդ ամեն ինչը շտկեմ։ Բարև ձեզ, ես Ալբերտ Առաքելյանն եմ, ՈՄԱ Վանաձորի թիմից։ Այսօր եկել եմ ստեղ փորձելու իմ ուժերը, իմ թիմակիցների ուժերը և փորձենք տեսնենք ինչքանով պետք է վերապատրաստվենք մյուս անգամ ավելի լավ արդյունքներ գրանցելու համար։ ՈՄԱ-ին միացել եմ 24 թվականից, քանի որ հասկացա պատերազմից հետո պետք է տիրապետել բոլոր արտակարգ իրավիճակներին ճիշտ պատրաստվելուն և ճիշտ կողմնորոշվելուն։ Բարև ձեզ, ես Նարեկն եմ, ՈՄԱ Արտաշատից։ Եկել եմ մասնակցելու մրցումներին հաղթելու նպատակով։